Հաջորդ հարցը, դուք արձագանքեցիք Տիկին Գրիգորյան, Բաբկենթունյան։ Շնորհակալություն, ես հենց բովանդակային հարցերի մասին այդ հարցերի չեղվելով, հենց կոնկրետ այս նիստի մասին եմ ուզում հարցնել, Տիկին Ժամակոչյան, հիմա տեսեք ինչն է իրավիճակը, ընդունված է եղել օրենք, որ պետք է ուժի մեջ մտներ վաղվանից, հա՞։ Այո։ Ու մենք բերել ենք այդ օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետից մեկ օր առաջ, գումարում ենք ազգային ժողովի արտահերթ նիստ ու 24 ժամյա ռեժիմով ուզում ենք այնպես անել, որ այդ ժամկետը չխախտենք։ Դուք ներկայացրեցիք հրատապությունը, հիմա ինձ հետաքրքիր է հրատապության պատճառները, նշեցիք, որ տեխնիկական կամ այլ բնույթի խնդիրներ են իհայտ եկել, որն է պատճառը, որ այդպիսի խնդիրներ են իհայտ եկել, ի սկզբանե սխալը հաշվարկած եղել, թե ինչ ուրիշ խնդիրներ են եղել, և որն է երաշխիքը, որ մենք մի անգամ եւս, ասենք օրինակ դեկտեմբերի 30-ին այս նույն խնդրի առաջ չենք կանգնել։ Շնորհակալություն հարցի համար, շատ տեղին, ուզում եմ ասել հետևյալը, որ մեր գերնպատակն է առհասարակ պետական կառույցների կողմից սոցիալական ծառայությունների տրամադրումը անխափան ապահովելը։ Մենք իրավունք չունենք բարեփոխմանը գնալ այնպես, որ օրինակ մեկ օր անգամ ուշացումով տրամադրվեն քաղաքացիներին ծառայությունները, հատկապես երբ գիտենք, որ սոցիալապես անապահով խավի մասին է խոսքը։ Ես մի երկու տվյալ նշեմ։ Այսօր առկա են 85,246 նպաստառուն տանիք և ավելի քան 350,000 այլ շահառուներ, որոնք ովքեր օգտվում են այս ծառայություններից, սոցիալական ծառայություններից։ Իսկ առհասարակ մեր ազգաբնակչության շուրջ 64%-ը պոտենցիալ շահառու է որպես բազմաչափ աղքատության կրող ուրեմն համամասնություն։ Խնդիրը հետևյալում է, որ երբ մենք պիտի նախ նշեմ մեկ ընդհանուր համատեքստային գործոն, որ ազդել է այս գործընթացի վրա, դա իհարկե COVID-ի համավարակն է, որ որոշ դանդաղումների պատճառ է դարձել և իհարկե առաջնահերթություններ է փոխել նախարարության աշխատանքում, կառավարության աշխատանքում, և այդ առաջնահերթությունների փոփոխության պայմանավորված էլ որոշ հապաղումներ ունենք։ Սակայն միայն դա չէ հարցը, այլ նաև այն, որ մենք երբ քննարկումներ իրականացրեցինք բոլոր շահագրգիռ կողմերի հետ, նախարարությունների հետ, մեր գործընկերների հետ, և ավելի մանրամասն ուսումնասիրեցինք բիզնես գործընթացները այս ծառայությունների տրամադրող, և հասկացանք, որ մեզ միգուցե հարկավոր են շատ ավելի մեծ լիազորություններով մարմին հիմնել, Տիկին Ժամակոչյան, խնդրում եմ հետևեք լուսատախտակի վերևի ձախանկյունում։ Շատ լավ, մի խոսքով մեր ուսումնասիրությունների հիմա պատկան, որ արձագանքի կրկին շարունակեք արձագանք։ Եթե շարունակելու բան կա, խնդրեմ Տիկին Ժամակոչյան։ Եվ մենք այս ընդհանուր առմամբ 3 փոփոխություն ենք անում ժամկետի երկարացում, ծառայության կառուցվածքի, այսպես գործառույթների լիազորությունների մեծացման հնարավորություն, և նաև մեկ այլ էլի շատ կարևոր կետ, ժամկետային աշխատանքային պայմանագիր կնքելու հնարավորություն, օրենքով տալու հնարավորություն ենք ստեղծում։ Սա ևս շատ կարևոր է քաղցառայության պարագայում, որպիսի կարողանանք արագ կադրեր հավաքել ժամկետային պայմանագրերով և կրկին անխափանությունը ապահովել սոցիալական ծառայությունների։ Սա երևի անկյունաքարային կետն է։